Ով պիտի լինի մեր երկրի ղեկավարը, որ երկիրը հզորանա։ Ով ժողովրդի կողքին կկանգնի, աղջիկ ջան, ով կմտածի ժողովրդի մասին, որովհետև հիմա ժողովրդի վիճակն այնքան ծանր է, այնքան ծանր, որ չի կարելի վստահել էս հիվանդին։ Նժդեհի պես, Կարեն Դեմիրճյանի պես, մնացած հայրենասերների պես մարդի ցավը տան։ Հույս ունենանք, որ մեկը կլինի։ Պետք է բոլորի շահին էլ նայել։ Հայրենասեր ամենակարևորը։ Ու ոչ կոռուպցիաներ, կարելի է դες ասել։ Առաջ հերթին պետք է լինի լավ մարդ եւ ամենակարևորը Աստծուն հավատացող մարդ։ Ով ապավինի Աստծուն, նա էլ լավ կարող է ղեկավարել երկիրը։ Աստվածավախ մարդուն։ Ես լիշնը ոչ Նիկոլին եմ ընտրել, երբեք իրան չեմ ընտրել։ Շատ կասկածելի անձնավորություն է, ես չեմ հավատամ, որ ինչ որ մեկը գլխին դուխով կեպկա է դնում ու դառնում է թագավոր։ Դա անհավատալի բան է, աշխարհի պատմության մեջ տես բան եղած չի։ Հայրենասեր ամենակարևորը, ազգանվեր մարդ, որ կարողանա հոգ տանել ազգին համար։ Ընդամենը դա։ Դա դժվար հարց է, ղեկավարը պետք է մի քիչ խելքով լինի։ Ու դրա մասին համիկ դժվար է դզելը։ Այնքան բաներ կա, որ դզվելու։ Դա դժվար է։ Ով էլ կա, չի կա դզի։ Կարգին մարդ, իր երկրի համար լավ ձևով մտածող մարդ։ Լինի բանիմաց, մասնագետ, ագահությունից զզվող, արդարություն սիրող, մեկ էլ աստվածավախ։ Ժողովուրդն է իշխանություն։ Դու, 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 ես, վերջապես պիտի խելքը գլուխներս գա, ոչ թե բարի թագավոր ընտրենք, իրանք են խաբեն, ասեն, էս մեկը բարի պոլիցեյսկի է, էս մեկը չար։ Բերեք սրանք ընտրենք, բայց երկուսն էլ նույն բանից են։ Բայց բավական է։ Մեր հույսը Աստված է եւ մեր բանականությունը, որ ընտրենք այն ձևի մարդու, որ նորմալ երկիրը ղեկավարի օրենքով։ Ու հետո տես այնքան են իշխանությունները բան եղել, մի բան եղնում է, գցում են ժողովրդի վրա, ասում է, եթե համաձայն չեք, բան արեք, հեղափոխություն արեք։ Մի քանի անգամ լսել եմ։ Չէ, ասում է, եթե համաձայն չեք, դուրս եկեք, հեղափոխություն արեք։ Ժողովուրդը դուրս չի գալի, ասում է, ուրեմն համաձայն եք, վերջացավ։ Երբ որ մարդը իրան հոգու խորքում գլուխը բարձին դնել զգա, որ ինքը պատասխանատու է իր այսօրվա արածի համար, վաղը առավոտ պատասխան է տալու, հաստատ վատ բան չի անի, էլի։ 7 անգամ կմտածի, նոր կորոշի, օրենք կընդունի, եկեք ամենքս մեր դիրքում, մեզ ստանձնված աշխատանքը բարեխիղճ կատարենք պատասխանատվությամբ վաղվա օրվա հանդեպ։ Այս իմ երեխես է, իրա հանդեպ ես պատասխանատվություն եմ կրում, որ այսօր իմ գործը լավ անեմ, որ վաղվա օրը ինքը երբ որ մեծանա, ինչ որ չորությամբ է ես իմ ինչ չտենա, կամ вообще այս երկիրի կլինի թե չէ։ Այ երբ որ այն ամենաբարձր պաշտոնյայից սկսած բոլորը պատասխանատվությամբ կմոտենան իրանց գործին, եւ թե երկիրը երկիր կդառնա։ 3 միլիոն վարչապետ էինք 18 թվին, բայց այսօր դառանք 3 միլիոն ռագատկի քար։ Իրանք ընդ սենց են անում, որոշում են, Excel-ը սխալ ա եղել։ Էդ խեղկատակը ցիրկ ա էլի։ Այս ձեր ժողովուրդը ձեզ ինչ արե, հարգելի իշխանություն։ Արա, հնենց արեք, ձեզ էլ լավ եղնի, այս ժողովրդուն էլ լավ եղնի, էլի։ Մենք մեկը այս հողի վրից ես են կողմ չեմ գնալու։